Շնորհակալություն, Քրիստին, հեռանկարի տաղավարում է Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, շնորհակալություն Ավետիք, ձեր կազմակերպությունը դիտորդական առաքելություններ անցկացնում եւ զեկույցը բնականաբար կհրապարակվի, հիմա ձեր անձնական երևի դիտարկումները, նախ ովքեր իրավունք ունեն եւ ովքեր իրավունք չունեն անցկացնելու դիտորդական առաքելություն ընտրությունների ժամանակ։ Դիտորդական առաքելություն պետք է անցկացնեն քեզոք հասարակական կազմակերպությունները, որոնք որևէ քաղաքական ուժի չեն հարում, եւ դա սկզբունք պետք է լինի, եւ ես մասնավորապես իմ ասեմ, որ մենք ընտրությունների ժամանակ դիտորդություն ենք իրականացնում դեռևս շատ վաղուց, բայց 2008 թվականից շատ ավելի լայն կազմով, եւ ամեն անգամ, երբ որ ես դիտորդների համար դասընթաց եմ անցկացնում, իմ ասում եմ մոռանանք, թե դուք ինչ պատկերացնում եք Հայաստանում պայմանական ասած ռեժիմի մասին։ Դուք ձեր համակրանքներն ու հակակրանքները որևէ քաղաքական ուժի հետ կապված պետք է միայն դրսևորեք ձեր քվեարկության ժամանակ։ Իսկ որպես դիտորդ դուք պետք է լինեք այլ մոլորակային եւ լինեք միանգամայն քեզոք, որովհետեւ հակառակ դեպքում դա դիտորդություն չի, դա լինում է աջակցություն այս կայման ուժին։ Ցավոք սրտի, հատկապես անցած տարվա խորհրդանական ընտրությունների ժամանակ 22000-ից ավելի դիտորդ էին գրանցված եւ նրանցից կարելի ասել, որ մեծ մասը, հիմա անունները ես մոռացել եմ, նրանք իրական դիտորդական կազմակերպությունների չէին, այլ աջակցող կազմակերպություններ։ Եվ ցավում եմ ես, որ Հայաստանում ինչպես ամեն ինչն է խեղաթյուրված եղել, դա էլ է խեղաթյուրված։ Եթե ես կասկածներ ունեմ, որ այս կամ այն դիտորդական խումբը կամ, չգիտեմ, առաքելությունը կապված է իշխանության պետական մարմինների հետ, այդ խումբը խախտում է օրենքը, թե խախտում է էթիկայի կանոնները։ Ես այսպես կարող եմ ասել ձեզ, որ օրենք խախտված կարելի կլինի համարել, եթե այդ կազմակերպությունը, կազմակերպության մեջ այսինքն անձինք կան, որոնք այս կամ այն կուսակցության անդամներ են, կամ պետական պաշտոններ զբաղեցնող կամ այդպիսի մարդիկ են։ Իսկ եթե այդպիսի բան չկա, զուտ մեզ ենթադրաբանությունն է, տպավորությունն է այդպիսին, ապա դա կարող է դիտարկվել զուտ էթիկայի խախտում, եթե հստակ մենք գիտենք, որ նա այսինչ կազմակերպության աջակցող կամ համակրող կազմակերպություն է։ Մենք Հայաստանում ենք ապրում եւ 90 թվականին ես 30 տարեկան եմ, դուք մի քիչ ավելի մեծ, հա, եւ բոլոր ընտրություններին ուրեմն հետեւել ենք այսպես, թե այո, ամեն ինչ աչքիս առաջ է։ Այո։ Եվ այս ընտրությունները կարող ենք համեմատել։ Այո։ Այս ընտրությունները ես կարող եմ համեմատել, իհարկե թողներեն ինձ մասշտաբների, իհարկե տարբեր են, որովհետև 91 թվականի նախագահական ընտրությունների դես կարող եմ համեմատել, որը կարելի ասել Հայաստանի մինչ այս եղած ընտրությունների մեջ միակ լեգիտիմ ընտրություններն էին, եւ դա հեղափոխական ալիքի վրա, երբ որ ալիքի վրա եկած, այսպես ասած կարելի ասել, նույնիսկ ինչպես բացատրեմ, ալիքի վրա դա վստահությունն էր նոր իշխանությունների նկատմամբ։ Ի վերջո մենք հիշենք, թե ինչպիսի վերաբերմունք ուներ հասարակությունը Ղարաբաղ կոմիտեի հետագայում հայոց համազգային շարժման նկատմամբ, ընդհանուր համարյա երկրպագության հասնող, եւ 91 թվականի ընտրությունները այդ վստահությունն էր, որ տրվեց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Եվ ավելի շատ ես այս ընտրությունները համարում եմ նման 91 թվականի ընտրությունների, նույնպես հեղափոխության ալիքի վրա, ի վերջո էֆորիայի, հեղափոխական էֆորիայի ժամանակ, սա հասարակության վստահության քվեն էր հեղափոխության անողներին եւ իրականում ավելի շատ Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն մարդիկ Նիկոլ Փաշինյանին են ընտրել, ոչ թե Հայկ Մարությանին։ Ես Հայկ Մարությանին դեմ ոչինչ չունեմ, բացարձակապես, բայց իրականում այս ընտրությունները Նիկոլ Փաշինյանի ընտրություններն էին, եւ սա հեղափոխությանը վստահության քվե տալն էր։ Եվ իհարկե, սա ընտրություն էր, ոչինչ չունեմ ասելու, սա ընտրություն էր, բայց սա ավելի շատ վստահության հանրաքվե էր, քան ընտրություն, այսպես ասեմ, ինչպես 91 թվականին էր։ Հա, ինչպես անել, որ հետո չշարունակվի այնպես, ինչպեսի 91 թվականից հետո։ Այդ արդեն լուրջ հարց է, ես ուզում եի շարունակել, բայց սպասեցի ձեր հարցին, որովհետեւ իրականում մենք կարող ենք խոսել անշարժելի ժողովրդավարության մասին, եւ որ մի քանի ընտրություն որևէ կասկած չի հարուցում, որովհետեւ մենք, ես միանգամից այս ընտրությունների մասին ասեմ, շատ կարճ, որովհետեւ անիմաստ է երկար խոսելը, որովհետեւ մենք դիտորդություն ենք արել ավան վարչական
շրջանում եւ անկեղծ ասած ճակերտների մեջ իհարկե ճիշտ հասկացեք, որովհետեւ հաճախ հումորը լավ չի հասկացվում, այսպիսի անհետաքրքիր ընտրություններ մենք չենք տեսել դեռևս, որովհետեւ մանր մուններ ինչ որ այսպես ասած թերություններ կային, որոնք մեծ մասամբ կապված են եղել ընտրական հանձնաժողովի անդամների ոչ բարձր մակարդակով իմացությամբ, ընտրական ուրիշի միտումնավոր որևէ բան չի եղել, թեթև թերություններ են եղել եւ այսպիսի բան ես ճիշտն ասած այսպիսի դիտորդություն մենք չենք արել, այսինքն այստեղ արդյունքների մասին որևէ կասկած լինել չի կարող, շատ նորմալ ընտրություններ էին եւ սա բնական էր, ես ինքս սպասում էի որ կլինեն որ քաղաքացական պայմանագրի կամ Նիկոլ Փաշինյանը այս անգամ շրանդալի ցախտամակետ անելու այս քաղաքի ընտրությունների ժամանակ, բայց անկեղծ ասած չէի սպասում որ կլինի այսքան բարձր արդյունք եւ այս տեսակետից նորից եթե մենք համեմատենք 90-ական թվականների հետ, ապա թողինձ ներեն Հայկ Մարության եւ քաղաքացական պայմանագրի կուսակցությունը, բայց ես այսպեսի մի բան կասեմ, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը 91 թվականին համատություն եմ անում, ստանդարտ ոչ թե 80-ականից, կարծեմ 84%, այլ հավաքել ասենք 60%-ի մոտ ձայներ հավաքել, ես կարծում եմ նրա պատասխանատվությունը ավելի բարձր կլիներ, քան այդ մեծ տոկոսի դեպքում։ Այդ 80% կամ 80-ի մոտ, որը մենք տեսանք, դրան շատ խիստ նախնական եւ քիչ տարածքներից են վերցրած, բայց դուք ենթադրում եք, որ կլինի։ Ենթադրում եմ, որ այդպես էլ կլինի։ Այո, ես ենթադրում եմ, որ այդպեսին կլինի եւ այստեղ այդպիսի արդյունքը մի կողմից տալիս է մեծ պատասխանատվություն այդ ուժին, բայց մյուս կողմից շատ վտանգավոր է, ես ուղղակի հորդորում եմ այստեղ էկրանից, որ հանկարծ դա չբերի մեծամտության։ Եվ իսկ ձեր նախորդ հարցին պատասխանեմ, որ մենք անշարժելի ժողովրդավարության մասին կարող ենք խոսել այն դեպքում, եթե մենք ունենանք մի քանի ընտրություններ, որոնք որևէ կասկած չեն հարուցում, որովհետև նորից կրկնեմ, այս անգամվա ընտրությունները որևէ կասկած չեն հարուցում հեղափոխության վստահության քվեատրվելու, բայց ցանկացած հասարակության մեջ ժամանակն անցնում է, բարկանիշը ցածրանում է եւ այստեղ միշտ ցանկացած իշխանությունը իշխանությունը պահել։ Եվ ես ուղղակի կցանկանայի, որ այդ գայթակղություն իշխանության պահելու ապագայում չլինի եւ մենք ունենանք հետագայում նույնպես այսպիսի ընտրություններ։ Ոմանք ասում են, որ Քարոզարշավը ընդհանում էր աննախադեպ լարված, այդպիսի բան նկատել եք։ Ճիշտն ասած, լարվածություն վերջին օրերին նկատեցի ես, մի փոքր լարվածություն նկատեցի արդեն ընտրություններն ավարտվել են ԲՀԿ-ի հատկապես եւ իմ քայլի միջև որոշակի լարվածություն, նաեւ մյուս ուժերի կողմից էլ ինչ-որ քննադատություն նկատեցի, բայց այսպես ասեմ, ես ավելի շատ կուզենայի, որ լինեին ծրագրերի բախումներ, քան այն հրետորաբանությունը, որ կար նախընտրական շրջանում։ Ծրագրերը ոչ մեկին չեն հետաքրքրում։ Այո, ցավոք սրտի։ Եվ քաղաքացիներին նույնպես չեն հետաքրքրում։ Այո, այո։ Համաձայն։ Ընտրակաշարքի մասին տեղեկությունները դուք անձամբ կարող եք հաստատել կամ հերքել։ Համենդպես այն ընտրատեղ այն վարչական տարածքում, ավան տարածքում, որտեղ մենք դիտորդություն ենք իրականացրել, այդպիսի ահազանգեր չեն եղել, իսկ ես վստահեցնում եմ, կներեք մի փոքր գլուխ գովեմ, մեր դիտորդները աչալուրջ հետևել են ամեն ինչին, համենդպես ընտրակաշարքի հետ կապված ես խոսքը վերաբերում միայն այդ վարչական տարածքի մասին։ Ավան։ Ավան։ Այդպիսի դեպքեր մենք չենք գրանցել։ Վարչական ռեսուրս օգտագործվել է դրսից առաջ կամ ժամանակ։ Ոչ։ Համենապես մենք երկարատև դիտորդություն չենք արել, մենք միայն քվյարկություն ենք դիտարկել, այսինքն այսօրվա ընթացքում ենք դիտարկել քվյարկությունը եւ ես անընդհատ, այսպես ասեմ, ուզել եմ մի բան գտնել։ Եվ անընդհատ տեղերի զանգ ենք տվել, իսկ ինչ կա եւ այլն, բայց ես ասեմ, ի տարբերություն մեր ավանդական մյուս ընտրություններին ոչ կուտակումներ են եղել, ոչ ուղղություններ են եղել, կարծես թե ամենից այդպես եղել։ Դեռևս ճիշտն ասած արցանագրություններ բերող դիտորդները չեն եկել, որովհետեւ մենք հերթափոխում ենք դիտորդներ ունեցել ընտրությունների ժամանակ, համտեղս առաջի դիտորդական խումբը որ եկավ, այդպիսի դեպքեր չեն գրանցվել։ Հիմա տեսնենք երկրորդը ինչ կասի։ Արդյոք բոլոր տեխնացուները, այսինքն բոլոր քաղաքական ուժերը հավասար պայմաններում էին մասնակցում ընտրաշավին։ Անկեղծ ասեմ, նորից ասեմ, մենք այդպիսի մշտադիտարկում չեն կարել ողջ պրոցեսին, իմ անձնական տպավորությունը կարող եմ ասել, ամեն դեպքում հաշվի առնելով այն հանգամանքը, որ
վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեղինակությունը շատ բարձր է եւ իրականում Քարոզարշավը, որ նա ոչ այնքան Հայկ Մարությանն է տանում, ինչքան Նիկոլ Փաշինյանը, եթե դա համարենք անհավասարություն, եթե դա համարենք, բայց չի կարելի դա համարել, որովհետեւ առանձնապես օրենք չի խախտվել։ Ի վերջո այդ դա մեծագույն ազդեցություն թողեց արդյունքների վրա։ Իսկ ընդհանրապես համդեպես ես բողոքել չեմ լսել այլ քաղաքական ուժերից, որ անհավասար պայմաններ են, թե եղել են բողոքներ, ես ինքս չեմ լսել, չգիտեմ։ Ակնարկներ, բայց բողոքներ չեն եղել։ Ինչ որ մարդիկ առաջ, հա, ասում էին, դուք մեր թաղ ընդհանրապես չեք մտնի Քարոզ անելու, դիմադիրներին է, այդ հիմա այդ քրեական տարերը կան, թե չկան։ Հոչ վերացան մի օրում, բայց համդեպս նրանց անձնարական ողջ եղել, ես այդ տպավորություն ունեմ։ Նրանք չերևացին այս չերևացին եւ ես ինչու համար եմ ասում, եւ շատերը կարծում եմ կտրվեցին իրենց որոշակի ֆինանսական ակնկալիքներից, որովհետեւ հիշում եմ մի անգամ մեր տանը նորոգման ժամանակ բանվորներից մեկը անհամբեր սպասում էր ընտրությունների եւ ասում էր ինձ համար կարեւոր չի թե որ տեխնացուն է ինձ հանձնարարում, ես ամեն անգամ կարող եմ այսքան գումարի դիմաց ապահովել այսքան ձայն։ Հիմա երևի դրանք գործազրկ մնացին, չգիտեմ, այնպես տպավորությունն այդպեսին է։ Այսինքն այն մարդիկ, որոնց ընդունված է անվանել տասովշիկ, հա, երիտասարդները այդպեսի բառ են անվանում, նրանք ընտրատարածքների կողքը այդպես չէին։ Մեր դիտորդները որևէ ընտրատարածքի կողքը այդպեսի կուտակումներ չեն տեսել, եւ ես ինչի համար եմ ասում, որովհետեւ ես որպես կանոն ամեն ընտրության ժամանակ նաեւ շրջել եմ, շրջիկ դիտորդություն եմ արել։ Եմ ես շրջիկ դիտորդները, այս անգամ ես չգնացի, որովհետեւ որևէ տեղից լուրջ աղզանք չստացա։ Անդադ հետևում էի, ուղղակի շտաբում նստած, շրջիկ դիտորդներն էլ շրջել էին եւ նույնիսկ մոտ տարածքներում չէին տեսել այդպիսի կուտակումներ։ Լուրջ ընթարումներ դիտորդներին, լրագրողներին սպառնալ, լահաբեկել, նման բան։ Ես նույնպես կարող եմ ասել միայն մեր վարչական շրջանի մասին, որտեղ անդադ աչքը լուրջ հետևել եմ, չի եղել այդպիսի դեպքեր։ Հետընտրական գործընթացներ, դուք ակնկալում եք, որ որևէ քաղաքական ուժ, որը Երևանի ավականի չի անցել, դուրս կգա փողոց եւ կասի, որ ընտրությունները կեղծվել են։ Համոզված եմ, համարյա համոզված եմ, որ ոչ, իհարկե բողոքողներ կլինեն, տարբեր հարցերով բողոքողներ կլինեն, բայց այս իրավիճակում, երբ որ նոր է հեղափոխությունը եղել եւ փողոց դուրս եկողները հիմնական հեղափոխականներ են եղել, արդեն հեղափոխական ուժին աջակցող, չեմ կարծում, որ նույնիսկ եթե հավաստի լինեն նրանց տվյալները ինչ-որ հարցերով, նրանց աջակիցներ կգտնվեն եւ բողոքի ակցիաները պայմանական ասած բազմամարդ կլինեն, եւ չեմ կարծում, որ որևէ մեկը այդպիսի բողոքի ակցիա փորձի անել։ Նշում եք 91 թվականին պարոն Ռայկյանը սև դրոշներով դուրս եկավ փողոց։ Այո, հիշում եմ։ Բայց կարող է այդպիսի բան լինի, ես չեմ բացառում, բայց կարծում եմ անիմաստ է, ինչպես թողինձների պարոն Ռայկյան, նկատմամբ ես մեծ հարգանք ունեմ, բայց այն ժամանակ էլ իմաստ չուներ, չնայած ձեզ ասեմ, պարոն Ռայկյանի արածի մեջ ես հիմա որ անդրադառնում եմ, որոշակի իմաստ կար, որովհետև ես կասկածի տակ չեմ դնում բացարձակապես Լևոն Տեր-Պետրոսյանի հաղթանական ժամանակ, 91 թվականի, բայց մի շատ կարևոր հարց հիշենք, Պարավակարում ընտրարշավի ժամանակ ինչպես վարվեցին Պարուհի Հարիկյանի աջակիցների հետ, նրանց նկատմամբ ահավոր բռնություններ կիրառվեցին, ընդդուպ նրանց ես զրուցել եմ նրանց հետ մանրամասը, նրանց հետապնդեցին եւ նրանք հայտնվել էին Ադրբեջանի տարածքում այդ պայմաններում, եւ որևէ մեկը չպատժվեց այդ ամենիջի համար, եւ Պարուհի Հարիկյանը ողոքելու համար որոշակի ինքեր ուներ։ Իսկ սպասում եք արդյոք այսպիսի դատողությունների, ով այս ընտրությունների վերաբերյալ որևէ թերություն նշի, նա հանրապետական է, քոչարանական է եւ հակահեղափոխական։ Դա ոչ թե ես կասկածում եմ, այլ համոզված եմ, որ այդպես կլինի, որովհետեւ այսօր ուղղակի զարմանալի բան է կատարվում, ցանկացած նույնիսկ քննադատություն, ես չեմ ասում սուր քննադատություն, նույնիսկ ցանկացած քննադատություն այսօրվա իշխանությունների նկատմամբ այնպիսի սվիններով են թվում, ուղղակի զարմանալի է, կարծես թե որևէ քննադատություն չպետք է հնչի, եւ այդ տեսակիտ ես համոզված եմ, որ ամեն ինչ խառնվի իրար, եթե մի փոքր թեկուզ քննադատություն հնչի ինչ որ հարցի հետ կապված, հարցակումները լինելու ահա որ դրան ես համոզված եմ, դա էլ հեղափոխության ցավոք սրտի գուցե բացասական, բայց հեղափոխության տրամաբանությունն է։ Ուղղակի ես կարծում եմ, որ այստեղ ես շատ կուզենայի, որ
Հայաստանի իշխանությունները հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրենք սաստեին այդ ծայրահեղ հեղափոխականների, որովհետև իրենք էլ պետք է գիտակցեն, որ առանց քննադատության առաջընթաց հնարավոր չի։ Ոչ մի շանս հակահեղափոխականությանը, հա, այսպիսի բան լսել եք, այդպիսի կարգախոսներ, հա, շատ բան եմ լսել, հայանքներ եւ այլն եւ այլն, սևեր ու սպիտակներ, նույնիսկ ոնց ասեմ, ծայրահեղ հաշվեհարդարի կոչեր, շատ-շատ եմ լսել։ Այսինքն այս ընտրությունները իսկապես, եթե իմ քայլը ֆանտաստիկ բան վերցնենք, հա, եթե հանկարծ չհաղթեր, հակահեղափոխություններ հաղթելու։ Ես միշտ մի այսպիսի հարց եմ տալիս. Ցույց տվեք ինձ աշխարհում մի երկիր, որտեղ տեղի ունեցել հեղափոխություն, հետո հակահեղափոխությունը հաղթելը։ Չկա։ Այսինքն այդ հակահեղափոխության վախացնելը անիմաստ է, մանավանդ Հայաստանում չկա որևէ կազմակերպած քաղաքական ուժ, որը այսօր ի վիճակի լինի ձեռնոց նետել հեղափոխականներին։ Սա չգիտեմ որտեղից է գալիս այս մտահոգությունը։ Իսկ քաղաքացիական պայմանագիրը կազմակերպված քաղաքական ուժ է։ Առայժմ ոչ։ Առայժմ կարծում եմ, որ ամբողջ այս վստահությունը մեկ մարդու շուրջ է ձևավորված։ Այսինքն մնացած կուսակցությունները նույնպես մեկ մարդու կուսակցություններ են, այսինքն բացառություն չի, չէ՞ այս մեկը։ Այո, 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 ընդունում եմ, մանավանդ, եւ սա գիտեք ինչն է, սա ես կարծում եմ այս տարիների, 27 տարիների քաղաքական գործընթացների արդյունքն է, ինչ նկատի ունեմ, որովհետեւ ի վերջո կուսակցությունները ինչպես են ձևավորվում, ձևավորվում մեկ ընտրությունների միջոցով, իսկ ընտրությունները անդադար կերծվել են, երկրորդը քաղաքապարական, եթե եղել են այդպիսի, դրվել է մի կողմ, միավորվել են միասին իշխանության հասնելու համար, այսինքն նույնպես չի եղել այդպիսի բան, եւ երրորդը կուզենայի ասել, որ սա ասենք գիտակից որևէ մարդ, որևէ նորմալ առողջ կարիերա ցանկանալու ունեցող մարդ, նա շատ դժվարությամբ եթե գնար, համարյա բացառում է, որ կդառնար անդիմադիր կուսակցության անդամ, եւ այս տեսակետից սա է ամենամեծ հարցը, որ ընդդիմադիր կուսակցությունները չունեն կադրային բազա, բանկ։ Սա լուրջ խնդիր է։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, իսկ թողարկումը կշարունակի Քրիստինեն։ Շնորհակալություն, Արամ, ես կշարունակեմ դադարից հետո։